parcial հայաստանից արաքելական ինգենիերով որացույցն է որ մեզի գարաժմոտ է այսօր խոսելու այն դոնեղու մասին որոնք կատարվեցան երեք և նաև կկատարվի այս օրվա պատարագի ընթացքի մեջ Երեք շաբաթով դոմներ դրտատ թագավորին անոր կնոջ հատուհի Աշխենին և նաև դրտատի կնոջ Խոսրովի տուխտին եկեղեցին երեք անուկ արարմության ընթացքին նշեց Հավուկներու մեջ Սպիրկյան Ինչպես մեր բարականեր երեք մեկն հանճանցավ այս եղեցի արջևելու, որովհետև շաբաթ օրը առաջնորդարանը կոցկը լա և ով պիտի երթա, ասիկա մեկ դարման սովորություն չէ, երկու չէ, երեք չէ, գիտենք չեն գիտեր, այսպես է։ Եվ անոր համար երբ կգտնվին այստեղ այլ քաղաքացիներու հետ իմաստնավորի դեղացի բնիկ հույն ժողովրդի հետ և խոսակցություն եթե ստեղծվի արդյոք այսօր դուք ասանք Սուրբ Մը դոնեցիք որովհետև հար տիրոջ հույն ժողովուրդը իր եկեղեցիով և ժողովուրդով քրեթե ամեն օր Սուրբ Մը օրը ունի կամ Սուրբերու օրեր ունի Ոչ թե միայն եկեղեցական առարկությամբ, այլ նաև քաղաքացիները իրենք հույն ժողովուրդը անցան, անունն է կդոնել, և անպայման գիտեք թե ինչպես կդոնել այդ ժողովուրդներ, շնորհավորականներ, սեղաններ և այլն։ Բայց հայ ժողովրդի բարակային մենք ոք եթե գտնվինք, հարցնել մեզի այսօր ինչ սուրբ կա, օ, չունենք սուրբ, անհրաժեշտ է որ ինչ է սա քրիստոնյա երկու այդ խոսքը իրեն իրավունքով կարտահայտել և աշին պահանջելով, թե ինչ տեսակ քրիստոնյա ենք ասել, ինչ իրավունք ունիք դու այդ քրիստոնյա ենք անուն մագանունը ձեր վրա առնելու, երբ չես գիտեր, որ այդ օրը դոն ունիս կամ չունիս, մինչդեռ մենք ունինք, և այս բանալի նրան ուղեցի ինչ եմ կրագալ և այս կրպրիկը ուզեցի իմնել։ Ասի Հայաստանյայց առակելական եգերեցիուներու մեջ օգտակործված օրացույցն է, որ կպանաս և այդ օրվան Սուրբին անունը կգարտաս։ Ուրեմն, երբ մենք խոսինք օդարներու հետ և անոնք հարց ուդան մեզի օրվան Սուրբի մասին, իրենք անուն ուդան մենք չենք կրնարտա։ Ոչ թե որովհետև չունինք, չենք կրնար անունդան, որովհետև չենք գիտեր։ Բադին գաղված օրացույցներ կան ունելու մեջ վստահաբար։ Հոմեն ընդմենն անձախեր է, Հայկաբույթ խաչն անձախեր է, ազատորը անձախեր է, եկեղեցիներն անձախեր են։ Մենք արեր ենք բադին վրա կամ քամի մահանցուցեր ենք և կամ սեր ենք ամեն դեկորացիոնց պիտնեմ։ Ես կարնեմ օգնելու համար իմ միությանս և ով կմնա սեղանին վրա։ Նույնիսկ չենք գարտար հոն քրետե հոլոր օրացույցներնա մանաման անոն որոնք դեր ունին կգրեն որման Սուրբին անունը ոչ թե որտեվ իրեն գիտեն այլ աղբյուրեմը կարնեն դեղեմը կարնեն և կարտադպեն և օրացույցը դարացույցը կպատրաստեն բայց մենք սովորություն չունինք այս գործերով զբաղելու մեր կողմ առավել ազգային նպատակ կա քան թե կրոնական քրիստոնեական ոչ թե սադորոշել ուզենք այլ այդպես եղած է ժամանակի ընթացքին և անոր համար է որ մեր կողմ երկալեն
Aravel ievs gnavasi kristoneyagan gronagan astvadzayin paroyagan zkatsuneru ardahaytutyun yev amun. Gertat avlo paregan unik haskaganik eratsayn shugaravoretse khosrovitu opetne khosrovi ete tnar shatnav khosrovitu tundegen arten chi gortsatselen. Չեն գիշեր, որ ավան անունգա և մեր զավակնորուն անունները դա։ Աշխեն ավանապար դագավին կախը։ Ուրեմն, որացյուցներում նային։ Եվ եթե երբեք ծերցերկը այս որացյուցը անցնի, որացյուց 2014 անգրիած, մեր գատողեգոսության հետ կապված բոլոր դոներում, կառույցներում, թե ինչպես կաթողիկոսարանը կգործե, թե ինչ վարդապետներ, ինչ աշակերտներ, ինչ սակավարտներ, ինչ եպիսկոպոսներ կան, ինչ պաշտոններ ունի, ամեն մեկը ուր կգտնվի, ոս արձնագրված կտեսնեք։ Ես հիմա ոչ թե ուզեմ ասել մասին խոսիլ, այլ պարզապես սեր գիտության մեջ արձանագրել, որ Հունաստանի մեր թեմը կսե առաջնորդ, գերաշնորդ դեր խորեն եպիսկոպոս, որտեղ այնալեն, որ պատրաստվեցավ, դեր եպիսկոպոս է, հաջորդ տարի 2015 է, պիտի ըլլա արքեպիսկոպոս։ Եվ վերջը հասցենգա, Armenian Prelacy եւ այլն։ Հասցեն եւ հերացանի տիպը, եւ իմերի տիպը։ Նաեւ այստեղ հետաքրքրական է, գոնե մենք պետք է գիտնանք, որ Հունաստան է եւ ֆիքսի սուրբ գարաբեթ եկեղեցու ծխական խորհրդեն, ծխականներն ընտանիք մգա, որ իր զավակը Անգլիաս դրկած է, թեբրևանքի մեջ կգարտա, իր առաջին դարին է անշուշտ, և անոր անունը Հենրիկ Մալխասյանն է, Հենրիկ Մալխասյանն է, այստեղի նրանենք իշմանի մեծ է, ասակավոր է, և այդ օրը, որ մենք ընդունելություն ունեին գոս, մեր խորեն սրբազան արքեպիսկոպոսի Արքուկյան Նիկոսի արժանացման առիթով ինք ներկա է հասակավոր տղամը։ Այսօր հիմա ինք անակ կտեսնենք, բայց քանի մտարի վերջ մի տեսնենք, որ ազար համարձակ կսկսի խոսիլ և իր գիպսածները կսկսի պատմել, որ մնալ սև հակված սարգավակ որպես ինչնա նորուկ ունեցած կամ ահամամած դերևս այս շրջանները գուկա։ Եվ անգարդ օրնակ դեսնեք, վեապար հայրաբետը զին ուսակրոն կահանակ կցերնատվեն։ Եվ որ մնալ կտեսնես, մեր շրջանները մերում մեջ հոգևոր հովիվ է։ Ինձ մի ավելի պարձար պաշտոններ ունեցած։ Լավ է, որ իպրև բնագիչ, իպրև հունահայ, ժողովրդի մեկ անձը, մեկ մասը, գիտնան, որ հունահայ ժողովուրդեն ընդանիք մգա, իր զավակը Անտիլյաս դրգած է, և անունը Հենրիկ Մալխասյան է, գգարտա առաջին տարին է, ասոն լավ կսկակ, երբ այս մասին գարտա այդևին, ասիկա աս կապակցության պեն, ուր մնաց եմ որ սեք, որ անշույշ մենք դրդան թակավոր ունինք, Աշխեն Թապուհին ունինք, Խոսրովիտու Տարկայութին ունինք, Արկայատուստը, Խոսրով Թակավորի աղջիկը, ուրեմն մենք է որ մեր անտարբերության, մեր բավության գբաղինք երկալել եկեղեցի, եկ որ գսենք նման այս գիրագի ասկա պիտի ելը, այս գիրագի գործ ունիմ, այս գիրագի մեկը պիտի կա, այս գիրագի եսինք միասին նախաճաշի երտան, այս գիրագի եսինք ամարը շատ տակետով երտան, և այլն, և այլն, է հոսով պիտի կա, կամաց-կամաց կտերնա գործը, մեկը չի կա, և որ մեկը չի կա, անոնք որով այս եկեղեցին քռնելու համար հասարում եք ջին կտապեն, քրդիկ կտապեն, ի՞նչ պիտի ունենան։ Ուրեմն, մեզի մտածել մտա, որ
Ինչ կնամ դեր անիկա դեր չսելանամ ամբայմանորը կամանը այսօր դոնե աստվածածնի սեղանի վրա դրված մեկ դուքին քյուդին ածագրագի սուրբ գրիգոր լուսավորիչի նշխարներուն քյուդին դոնե քյուդ կտնվելուն կտնվեցավ ինչը կտնվեր է ժամանակին սուրբ աստվածածինը իրեն համար գործածելի բզդիկ արարգաներ բզդիկ մաներ ասեր ծերծանով գիտեր կամ մգրավ կամ գդոր կամ չեմ գիտեր մադանի մատնոց ասան ինչ որ դուք կգործածեք եւ դու դեր ունի ձեր սեղանի վրա կտնեք առավոտ գալու լվացվել են վերջուկիչ մուծերտեն կիննայով համար ադան դուք մնալ սուրբ աստվածածինը ուներ եւ ադիգա երկու օքիներ ռոմեն ելած դեպի սուրբ բայրերը կացած ջամպան գրեսնեն որոնք համ մգա շուկայի վրա դդի քին մգուդան գտնեն ադիգա եւ ուրեմն կհասկնան անոր ճշտությունը ինչ է եւ երբ որ օր մգդանին եկեղեցվող ներկայացնեն ոնց շատ ավելի լավ կհասնան ռասիկա մարգեն աստվածածին դուքն ուրեմն անոր քյուդին դոնն է հիմա մեզ եմար ինչ կսել դուք ունի եղել որսը մել է կտնվել է լավ աչկո լույս բիդի սել հայց համը կսել մեզի համար ատվեր դոն ինչ պիտի դեն եթե կիցամ որ այսօր ցուտ աստվածածնի դուպին քյուդին օրն է մտածեք բախը որն է ինչ որսը Եթե երբեք ամբայման մեր առաջին հերթին բոլորիս ալ միտք է դուկա նյութական համը որ սնցուցած ենք։ Նյութերեն, որ արժեք ունի, հարստություն ունի։ Եթե որ սնցուցած ենք, անիկա մեր միտք է դուկա։ Ինչու, որը դե, մեր ամբողջ ուշատրությունը, մեր ամբողջ միտքը, մեր ամբողջ նպատակը, եթրովացուցած ենք, նյութին վրա, անոր համար, առաջին հերթին երբ կարտնցնեն ցեզի ինչ ունիս այսօր ասած պահարանի մեջ ասում եմ բանը պահարանի մեջ ու տրամաման մեջ ասում եմ կրմանիս մեջ ասում եմ տրամաբանագիս մեջ ասում եմ ասոց վրա եմ երթարկյով մեր սրտումյուներում մասին մեր արմատներում մասին մեր հայության մասին մեր կերակույն նվանակներում մասին Ես երբեմն երբեմն գնային, թե իմ շրջանակիս մեջ մարդիկ է ինջերով նսպարում։ Կհանդիպի մարդոց, որով ազգային հարցերով նսպարում։ Հիմա ասես նեն ինչ մի տեսնում, համը գրնաս մեկումը հասկացնել, խոսկը դե կալեր դեղմը, որ ատկան հետաքրում ես, մա չկսե ես, դկարտամ, ուրիշին արգուդամ, որ անի արգարտամ, վեսպուկը, պարտիրոջիմ, ամեն դեղ կմտադի, ամեն մարդ կմտնեք էլ է եւ ոմանք իսկապես ժամանակ կդրամատրեն եւ եթե գիտնամ որ ուրիշներ ալ կարդացին հայթանի մասին դեղ մպան մի եղերը եւ կամ այս օրոնու սուրյո մեջ բավահած պաները թեպքերը որոնք սիրտ կծանցնեն արյուն կտապեն ուշանության առարգա կտացնեն ուրիշներուն որ անխատարնամ կնշանակե որ իրենց ամենորիա գյանքեն զատ գսպագին նաև ուրիշ գործերով որով երբեմն լավ դրա, երբեմն կհոգնեցնե, այո, այց կես կհարստացնե, որտեղ փամը ըրիր, կու կարողությանը ներած չապով, անդարբեր չմնացի, այլ սպավեցավ գիտքը անում։ Ուրեմն, երևակայեցեք, որ դոնը թրել է, և մենք կարտացին անցան, կոցեցին կնացին։ Այց Ադիգա մեզի պետք է համը ասել, արտնցնե մեզի։ Հոնե մենք բոլորս ալ մտածենք, որ մեր ունեցածը այսօր, ինչ մնացած է մեր հայութենեն, ինչ մնացած է իմ ընտանեկան սրտություններես ինձի, իմ մեծ հայրս, իմ հայրս ինձի ինչ ուզեր փոխանցել։ Ես կրծած եմ իմ մեծ հորս կամ մեծ մորս
Ունեցավ կապակներեն մեկը իրականացնել, անիկագ է հիշեցնել մեզի, ասվածածնի դուպին կյունին դոլա այսօր։ Որվը դեմ երդի էտ մեկ մի են գարտան գանցնի, կապը չենչ։ Երորդ գետը, որ այսօր պետք է ես անդրադառնամ, այսօրման Ջաշու ավետարանի ընթերցում, 13-րդ գլուխ, Մատթեոսի ավետարան։ Գիտեք այնտեղ ինչ կպատմվի։ Այնտեղ կպատմվի, որ Հիսուս սկսեց ուրիշ արագ մնալ խոսեցավ, և պատմեց, թե օրմը արդեր ունեցող անցմը իր արդի մեջը ծորեն ծանեց, իր մշակները կանչեց, և նսա, որ այս երկու բաժինյորը մեջը ծորեն ծանեց։ Եվ անով կացին ծորեն ծանեցին, կպատմե Հիսուս։ Եվ հաջորդ քանի օրերում այդ մշակները, որոնք ծորեն ծանեցին, և տան գնոջ հով և նսեն, դեր մեզի դուն ինչ նվիր, լավ ծորեն չնվիր, որ ծանեն։ Այոց, ծեսի լավապում ծորենը նվիր, որպեսի ծանեն։ Հեկսե, ինչ են այն բաները, որ լավ ծորենին գովնալ, մենք կնեսնենք, որոն գա, կեշ ծորեն ասենք, որոնք չեն կնվիր, ոչ ալ գծախվին, ոչ ալ ուտվին, բան չնը, ավելորդ է, անարժեք է, ընտագրագը, նաև գիչեսորկացնե, գտգարացնե լավ ծորենի արժեքը։ Սե, անի ինչպես եմ հապ, դերը լսե, ատիկա, տշնամիին քործը, ուրիշ բարդ չի քործը, լսե, տշնամիին քործը, տշնամին է գա, և որոն ծամեց, այսինքն կեշ ունդեր ծամեց, և, լսե, հրաման դուր մեզի, և տակ, և այդ կեշ որոնները, վերցնին բարդեսի մեջը, արդի մեջը, ոչ ես։ Մնեք արը որ ասեք, ինչու ոչ մին եսեք, կանի որ գիտեք, որ կեշ է, գիտի մնասեք, ինչու ոչ, ոչ, ծկեցեք, որ անոն միասին աջին, որովհետև, երբ նագավին չեն աջած, դուն, Եվ մոդենաս անոնց, չես կիտնան, այդնի չէ, թե որ մեկը որոմ է, և որ մեկը ծորենդ է։ Ծորենը կամ որոմը խաղատ ժամանակը գրնա անլալ, որ գվնասվի նաև ծորենդ։ Այնպես որ ծկեցին, տող աջին, տող մեզնան, տող հասակարնեն, Երկոր հնցվորի ընցման ժամանակը միտիկա, հնցվորներում գսեն, որ որոնները կաղեն, ծորենները կաղեն և զատ-զատ տեղերթում։ Որոնները կաղեն այրելու դանը, տող այրի, իսկ ծորենները կշտեմարանի մեջ, որպեսի արկայության մեջ գործած ուն գրնաս կիտնալ դե, ով լավ մտացում ունի, ով կեշ մտացում ունի։ Հոլորնա նույն թերքի մարդիկ են։ Կիտ պերան աղաչքում ու հատուսկոշի տավուսի ճավածուտ մատանի աչկեր մազեր, ամեն գնալ նույն պաներ ունի, ուր գեմիտի կիտնամ ես, որ անաշենին մտքի մեջ միշ լավ հանգա, կամ Հոհարիկին, կամ Գարոյին, կամ Եփրեմին, կամ Պասկենին, կամ Քևորքին, կամ Ռանդին, ուր գե գիտնամ ես, ինչ կմտածեն այս պահում։ Սկեցեք սե, դող միասնապար, աջին մեծնան, ամեն մեկը իր գործը թողնե, ժամանակը պիտի գա, երբ պիտի վերջին կատաստանը ընկա։ Վերջին դատաստանին է որ, ես պիտի լսեմ ասիկա ժող, ասիկա արխայում եմ։ Մինչև այնադեն սկեցեք միասնակ մարդուշում։
այսօր նկարներ դրել են ահագին հասպատիվ մանուկներու չարտված անուն համված մանուկներու բակերներ դրել են գա երգին որ ամիջապես մեկ հոգին քիթը եթե արյունի հագա հարցակումի կսկսի եւ անոր դեղը հասարավոր մարդիկ կսպանեն ով որ մեկ թադողությունը մարդկային քեզի դվա բան իրավունքը որ դանը մեջ կնացած մանուկը պետք է մահանա ու Արդյոք այն ու քրիստոնյա չեն, այո քրիստոնյա է։ Արդյոք չեն կարդացած Աստվածաշունչին մեջ այսօրվան այս պատմությունը, ձգեցեք, չարնալ, արինալ, գերասին, թող աջին, չես գիտեր, մեկը զարգած ժամանակը գվնասվի նաև արին, թուն գվաճես այն, որ քեզի վնասեց, բայց տուն պատճառ ժամանակը քեզի վնասողին նաև անոր մեջը ուրիշ ներունա վնաս ասուցիր։ Եթե երբեք տանուտները, ակարագին դերը, արդեզին դերը, ասեր այ ուկացեք և որոտները վերցուցեք, տուն որոտները կաղատ ժամանակը հարի ծորեններնա վնասներում միրի ալդիվի։ Բայց եթե երբեք իմաստուն ընլանում, այսօրվան աշխարհի մեր ղեկավարները պիտի մտածեն այս մասին։ Եվ տարբեր միջոցներով պիտի դիմեն։ Եվ ոչ թե վերջնական մահ, սասա, ահ, արյուն և դավալում։ Քրիստոնեական ապրումները մարդում խաղաղություն ուտար, երբ տուն խաղաղություն դիտես ինչ կնշանակի, այն խաղաղությունը, որ Հիսուս ինքը խոստացավ, խաղաղություն զիմ դամ ձեզ, իմ խաղաղությունը ձեզ ինքը ուտար, ոչ թե այն խաղաղությունը, որ մարդիկ ուտան ձեզ, այլ իմ խաղաղությունը, որ ում միտքը հավասարակշռված կմա։ Մարդիկ սխալ կգործեն, երբ կպարգանան, երբ կչղայնանան, երբ սաստիկ կրեպին, այնադեն է, որ թուն էվությանըտ մեջ սխալ կմաս, սաստիկ պարգությանըտ մեջ արունը ուխուշե և ուհերը բավ ճաշտան։ Հանոր համար մենք ժողովրդական իմ ասկության կսեն, մինչև դասը աշվեն։ Մինչև դասը եթե հաշվես, դասը, արդեն քիչ առաջվան չգայնությունը, արգությունը կացած կլավարայանդ։ Եվ դու ճիշտ որոշում ու դասը, դու կյանքիտ համար։ Ես կավոտեմ, որ մեր առած որոշումները կամ տված որոշումները մեր խաղաղ մտքերում մեջ հանդարդին եվ այդ ձևով որոշումները կան։ Եվ այդ որոշումները մեզի օգտակար են։ Եվ մենք այդ օգտակար որոշումներեն կթաղենք լավ բնույթները, ոչ թե միայն մեզ համար, այլ ընդհանուր մեր ժողովրդի։ Այս մտածումները մենք մեր դոներու մասին, սուրբերու մասին հետաքրքիրը լինենք, օրվան սուրբերով սպաղին, որպես երբ արիդը լա, ասենք նաև, որ մեր եկեղեցին այս սուրբերը ունիացում։ Շաբթվան երկու օրերը, չորեքշաբթի և ուրբաթ, սուրբի օր չկա, որովհետև բահք է, համաշխարհության է։ Սուրբի դոնը նշվում է ուրախության, գերուխումի, այդ չորեքշաբթի և ուրբաթը, որպեսի համաշխարհության դրվի, սուրբի օր չկա, գերուխումի օր չկա, այլ համաշխարհության։
Yeah, I mean, yeah, I'm sorry.